Այսօրերին ողջ հայ ժողովուրդը խորցավով է վերապրում ուղիղ 40 դար առաջ 1988 թվականի փետրվարի 27-ից 29-ը ադրբեջանական ԽՍՀՍ Սումգայիթ քաղաքում տեղի ունեցած ռազմական իրադարձությունները, որոնց ընթացքում քաղաքի հայ ազգաբնակչությունը ենթարկվեց արյունահեղ ջարդերի։ Սումգայիթը Չակերտներում իհարկե ադրբեջանական ԽՍՀՄ պետական մակարդակով կազմակերպված ցեղասպանություն էր իշխանությունների կողմից հետևողականորեն ուղղորդված հայատյացության տրամաբանական հետևանք։ Այն իրագործեց ի պատասխան արցախայության խաղաղ ցույցերի եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների 20-րդ գումարման մարզխորհրդի 1988 թվականի փետրվարի 20-ի արտահերթ նստաշրջանի ընդունած որոշման, որով ադրբեջանական ԽՍՀ Գերագույն խորհրդի, հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի եւ ԽՍՀՄ Գերագույն խորհրդի առջեւ միջնորդվում էր դրական լուծում տալ ինքնավար մարզն ադրբեջանական ԽՍՀ կազմից հայկական ԽՍՀ կազմ տեղափոխելու հարցին։ Հայ համակարգացիների սպանդը չարժանացավ ադրբեջանական հասարակության դատապարտմանը։ Ավելին, ջարդարարները հերոսացվեցին եւ իշխանությունների նախաձեռնությամբ ադրբեջանական ժողովրդի դիտակցության մեջ 40 դար շարունակ արմատավորվեց հայի սպանությունը հանցագործություն չէ, այլ պատիվ մտայնությունը։ Սումգայիթի եղեռնագործությամբ ադրբեջանական ԽՍՀՄ սկիզբ դրվեց բնիկ հայ ազգաբնակության բռնատեղահանությանը, ինչի հետևանքով 1988-90 թվականներին այդ հանրապետության տարածքում էթնիկական զտման ենթարկվեց ավելի քան 500 000 հայ։ Առաջնորդվելով միավորված ազգերի կազմակերպության ցեղասպանության հանցագործության կանխման եւ այն պատժելու մասին համաձայնագրի դրույթներով, մենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի քաղաքական ուժերս խստորեն դատապարտում ենք Սումգայիթում, իսկ հետագայում նաև նախկին ադրբեջանական ԽՍՀՄ տարածքում հայ բնակության դեմ իրականացված ցեղասպանությունը։ Վերահաստատում ենք այդ հանցագործության միջազգային իրավական և քաղաքական դատապարտմանը հասնելու մեր վճռականությունը։ Վերստին դիմում ենք աշխարհի բոլոր երկրների խորհրդարաններին, կոչանելով միանալ Ադրբեջանում էթնիկ անհանդուրժողականության, այլատյացության, հետագա ցեղասպանության կանխման ջանքերին, խոնարհվում ենք ազգային խտրականության և թշնամանքի զոհ դարձած մեր բոլոր հայրենակիցների հիշատակի առջև։